Վարչապետ Նիկոլ Փաշինյանին դավաճան ասելու համար ձերբակալված 21-ամյա Դավիթ Ավետիսյանն ազատ է արձակվել, նրան խուլիգանության համար է մեղադրանք առաջադրվել, խափանման միջոց է ընտրվել, չբացակայելու ստորագրությունը. Ավետիսյանը Սասնա ծռերի գործով 7 տարվա ազատազրկման դատապարտված Վարուժան Ավետիսյանի որդին է. Տղային ոստիկանները բերման են ենթարկել Փաշինյանների կիրակնօրյա զբոսանքի ժամանակ նա մոտեցրել Փաշինյանին ու անվանել դավաճան.